Հանուն հոր և որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Օրհնյա լինի մեր Տերը, սիրելի քույրեր եղբայրներ, Փառք Աստծո, որ մենք նորից միաբանվում ենք իր Սուրբ ներկայության մեջ։ Գիտեք, ծննդյան օրեր են, Սուրբ ծննդյան օրեր են, տարին նոր է սկսվել և ամեն անգամ մենք մեկս մեկիս պետք է հորդորենք, որ քանի ամեն բան նոր է սկսվում, մենք էլ նորանանք, մենք էլ թարմանանք, մենք էլ նոր կյանք ունենանք Քրիստոսով։ Սա շատ կարևոր է, գիտեք, որ մարդը ամեն օր քնից արթնանա ու մտածի, որ ես այսօր պետքա փոխվեմ դեպի լավը, ես այսօր պետքա նորոգվեմ, ես այսօր պետքա ավելի մոտենամ իմ Տիրոջը։ Երբ որ մեր մեջ այս մտածումները անհետանում են, մեր կյանքը դառնում է բարձի թողի վիճակ, երբ որ մարդը ամեն օր իր աչքի առաջ նպատակ չի դնում, ինքը չի կարա այդ օրը ճիշտ ապրի, չի կարող այդ մարդը իր օրը ճիշտ ծրագրի։ Դրա համար ամեն օր, երբ որ մեր աչքերը բացում ենք, փառք տանք մեր Տիրոջը, ուրախանանք, որ Տերը մեզ կյանք տվեց, և այս մեկ օրվա կյանքը աննպատակ չապրենք։ Տիրոջ խոսքը ասում է, հերիք է մարդուն մեկ օրվա հոգսը։ Մենք երբեմն այս օրվա մեջ, երեք ամիս առաջվա կամ հետոյի այսպես հոգսեր ենք անում, և այնքան այդ ապագայի մտածումը մեզ ճնշում, որ մենք այսօրվա օրը չենք կարողանում ճիշտ ապրենք։ Օրինակ, ես իմ կյանքից եմ ասում, ենթադրենք, ես գիտեմ մեկ շաբաթ հետո ինչ-որ բան պետք է լինի, այսօրվա մեջ այնքան եմ անհանգստանում, վայ տեսնես ինչ եմ անելու, ոնց եմ անելու, և այս մտքերը մեզ շատ անգամ կարա զայրացնի, ու ես իմ ընտանիքում վատ խոսեմ կնոջս հետ, երեխուս արհամարեմ, չգիտեմ ինչեր լինի, ինչու, որովհետև այդ մտքերը ես իմ հետ վերեցի ընտանիք, այդ մտքերը ինձ սկսում ա ներսից տակնու վրա անել, փոխանակ ես խաղաղվեմ, հանդարտվեմ, Աստուն հանձնեմ, ասեմ, այս օրն ա Տերը տվել, այս օրով ապրեմ ես, օրը կգա բարին էլ հետը։ Սա ես չեմ ասում, որ մենք չծրագրենք ինչ պետք է անենք, սա ես ասում եմ, որ այո, ինչ խնդիր էլ հարց էլ լինի, մենք չտագնապենք, հա, սիրելիներ, սա է։ Այսօր խոսելու եմ քիչ կամ փոքր բաներին ուշադրություն դարձնելու մասին, քիչ կամ փոքր բաներ, տարին նոր ենք սկսել նորից, կրկնում եմ, քիչ փոքր բաներին ուշադրություն դարձնենք։ Աղջիկը շատ փոքր էր, մի օր դուրս եկանք, մարդը շատ էր շատ, այդ հրապարակում, խանութ պետք է գնայի, մեկ է տեսնեմ ձեռքիցս քաշում ա, սենց ինչ-որ տեղ ա ցույց տալի, հայրիկ, հայրիկ, սենց նայի, նայում եմ, մարդիկ, երուզեր, խանութներն են և այլն, մեկ է տեսնեմ փողոցում մի հատ կոտրված մեծ սովետական երազ մեքենա է կանգնած, և այդ երազ մեքենայի հայելուց պուճուր մի հատ տիկնիկ ա կախված, այդ երեխեն այդ փոքր բանն ա տեսեմ, երեխեքը զարմանալի մարդիկ են, չէ, գետնից մի հատ սենց պուճուր աննշան բան կգտնեն, կբերեն, նայի, մամա, պապա, ինչ-որ սենց բաներ, իրանց համար այդ աննշան բաները չգիտես ինչի կարևորը, բայց մենք մեծերով շատ անգամ այդ աննշան բաներին ուշադրություն չենք դարձնում։ Տիրոջ խոսքից ուզում եմ ընթերցել նախ Ղուկասի ավետարան 16-րդ գլուխ 9-ից 13-րդ տները, հանուն հոր և որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Այս խոսքերը Տերը ասում է անիրավ տնտեսի առակից հետո։ Եվ ես ձեզ ասում եմ, նույնիսկ անիրավ մամոնայից ձեզ համար բարեկամներ սարքեք, որպեսի երբ պակասի հավիտենական հարկի տակ ընդունեն ձեզ։ Քիչ բանի մեջ հավատարիմը շատի մեջ էլ է հավատարիմ, իսկ քչի մեջ անիրավը շատի մեջ էլ է անիրավ։ Արդ եթե անիրավ մամոնայի մեջ հավատարիմ չեղակ, ձեզ ով կվստահի ճշմարիտը։ Եթե օտարինը եղող բանի մեջ հավատարիմ չեղակ, ձերը ով կտա ձեզ։ Ոչ մի ծառա երկու տիրոջ ծառայել չի կարող, որովհետև եթե մեկին ատի, մյուսին կսիրի, կամ եթե մեկին մեծարի, մյուսին էլ կարհամարի։ Չեք կարող և Աստծուն ծառայել և մամոնային։ Մամոնան այստեղ փողի, դրամի իմաստով է։ Եվ Մաթեոս ավետարան 25-րդ գլուխ, 23-րդ տունը
Երեք ծառաների առակի մեջից ծառային ասվող խոսքն է, Հիսուսի կողմից ասվող խոսքը։ Տերը նրան ասաց. Կեցես բարի եւ հավատարիմ ծառա, քանի որ այդ քչի մեջ հավատարիմ եղար, քեզ շատի վրա կնշանակեմ, արի ուրախացիր քո տիրոջ հետ։ Չհետաքրքիր է։ Այս խոսքերը շատ անգամ են կարդացել, բայց ուզում եմ, որ այսօր մենք որպես քրիստոնյաներ այս քիչ բանի համար մտածենք, քիչ բանի համար։ Նախ ուզում եմ անձնական կյանքով նայենք բոլորս, մեր կյանքի մեջ։ Մենք արդյոք ճիշտ ենք ապրում, արդյոք այս քիչ բաներին ուշադրություն ենք դարձնում։ Օրինակ, մեր ժողովուրդը լավ խոսք ունի, որ կարդացինք այստեղ, անիրավ, ասում է, անիրավ մամոն այս ձեզ համար ընկերներ շահեք։ Մենք շատ ենք, չէ՞ ասում, փողը ձեռի կեղտա, փողը այդ ինչ է եւ այլն, բայց այսօր արյունիտես բարեկամներ շահելու փոխարեն, այսօր այստեղ նստածներս հեռու չգնանք, մեր ազգականների մեջ նայենք, փողի պատճառով թշնամացել ենք իրար հետ, փողի պատճառով, փողի պատճառով քույրը քրոջը չի ուզում տեսնել, եղբայրը քրոջը, ազգականը ազգականին, այս մեկ են, մեկ ինչու, որովհետև փողը ինչ արեց, մեր մեջ այնպիսի իրավիճակ ստեղծեց, որ մենք թշնամացանք, փոխանակ այդ փողից վեր լիներ մեր սերը, մեր մտերմությունը, մեր ընկերությունը, մենք թշնամացանք։ Եվ ժողովուրդը լավ խոսք ունի, չէ՞, մարդուն փորձելու համար ասում է երեք բան արեք, առաջինը փող, փող տվեք իրան պարտքով, հլը տեսեք ո՞նց ա վարվում։ Բայց մեր ժողովրդի մեջ մի հատ ուրիշ բաներ կա, երբ որ մի անգամ փող ես տալի, մարդը պարտաճանաչ վերադարձնում է, երկրորդ անգամ էլ ես տալի, կարա վերադարձնի, երրորդ անգամ մեկ է շատ ա ուզում, վերցնում ու էլ չի գալի, գնաց, մենք ոնց որ կներեք ես բառիս համար շուստրի անում ենք, ում առաջ, ոնց, չենք հասկանում, բայց սա մարդու վստահությունը, մարդու անվան հետ ա խաղում, երբեք ու երբեք փողը հանկարծ մեր անունը չնսեմացնի, մենք այսպես պետք է ապրենք։ Երկրորդ բանը ասում էին մեր մեծերը, ասում են մարդու հետ ոչ միայն փող, այլ նաև պաշտոն հլը տուր, տես այդ մարդը կփոխվի թե չէ։ Եվ երրորդ ասում են ճանապարհ գնա, որ մարդուն ճանաչես, ինչպիսի մարդ է այդ մարդը։ Այսօր մենք հարևաններ ունենք մեր կողքը, իրանց հետ ճանապարհ ենք գնում, ո՞նց ենք մենք այդ հարևանների աչքի առաջ ապրում, լավ հարևան ենք թե չէ, սա շատ կարևոր է։ Մանավանդ եթե մեր հարևանները գիտեն մենք քրիստոնյա ենք, արդյոք մենք աղ և լույս ենք այդ հարևանների աչքի առաջ, թե հանկարծ օտար մեկը մոտենա ասի, կասեն, աղջի գործ չունես, սրանք եւի ցնդած հավատացյալ են, ինչ ասես ասում են մեր հետևից, եթե մենք ճիշտ չենք ապրում, ու Տերը ասում է, վայ ձեզ, որ ձեր սխալ ապրելու պատճառով իմ անունն է պախարակվում, մենք պետք է շատ ուշադիր ու զգոն լինենք։ Այսօր շատ կարևոր է, սիրելիներ, որ մենք պետք է որպես քրիստոնյաներ ձեռք բերենք շատ ճիշտ մտածողություն։ Օրինակ, մի քիչ առաջ անցնեմ, կարդամ 12-րդ տուն, ասում է, եթե օտարին եղող բանի մեջ հավատարիմ չեղաք, ձերը ձեզ ով կտա։ Այսօր մենք ինչ ենք տեսնում, սիրելիներ, որ եթե մի գույք, մի մեքենա, մի առարկա կամ չգիտեմ ինչ, ինձ թույլ են տալի դա օգտագործեմ, ասում եմ, հա դա իմը, չի, թող կոտրվի, գնա, նայեք ինձ սխալ մտածողությունը։ Այսօր ինչքան մարդիկ կան, ենթադրենք տները վարձով են տալիս, այդ վարձակալը, որ գնում է այդ տան մեջ ապրելու, ոչինչ մերը չի, կոտրեք, ջարդեք, փչացրեք, ես ինչ ուղեղը, սի շատ վատ մտածելակերպար։ Ես չեմ մտածում, որ ես անտուն էի, ես վարձակալ դարձա, ես մարդ ինձ տուն տվեց, գոնես տնից երբ որ վաղը դուրս գամ, իմ հետևից մի լավ բան թողնեմ, որ իմ նման մի հատ տկար մեկն է վաղը տան կարիք ունենա, մտնի, չասի, խոզ են եղ էստեղի ապրողները, կներեք արտահայտությանս համար։ Սա մտածողություն է, մտածողություն, որ երեխա ժամանակվանից պետք է մեր սերնդի մեջ ներմուծենք։ Տարիներ առաջ դպրոցում զուգարանները սարքեցին եւ այլն, այս երեխեքը կոտրում էին, նոր բան տեսնում, կոտրում էին, որովհետև չէին հաստիրակում այդ երեխեքին։ Թնթի մարդուն ուզում ես կուկլա հագցրա, կապի, ուղարկի, կեղտոտ էլի գալու է, ինչու, որովհետև սովորություն չունի իրան մաքուր պահելու։
Մենք որպես քրիստոնյաներ, սրանք փոքր բաներ, բայց պետք է մեր կյանքի մեջ ուշադրություն դարձնենք. Ցանկացած լավ եւ վատ բան սկսվում է փոքր քայլից. Ծխողները միանգամից ծխող հոճը ծնվեցին, առաջինը գնում են մի հատ, հետո երկու, երեք, հետո ծխելուց վաղը մարդիկ սկսում են ուշքու միտքեր ուրիշ բաների մեջ մտնել, ծխել, անել, ցանկացած վատը սկսում է մեկ վատ արարքից, առաջի քայլը, եւ մանավանդ երբ որ առաջի քայլը դնում ենք ու պատիժը չենք ստանում դրա, կամ խրատը չենք ստանում դրա, մենք ավելի սկսում ենք հարատևել, եւ նույնն էլ բարի գործերը, լավ բաները, լավ բանի մեջ էլ է ամեն ինչը սկսում քչից, փոքր բանից, ուրեմն երեխուն մի բան ենք տալիս, երեխեն վերցնում գնում է, մի հատ չի ասում շնորհակալություն, այս չասելը վաղը լուրջ խնդիր է լինելու. Այս երեխեն սովորելու է մի հատ մտածողություն, բոլորդ ինձ պարտական եք, բա ո՞նց, բայց ինքը չի մտածում, որ մի բան տվեցին, ասեմ շնորհակալ, հետո այս շնորհակալությունը մենք չենք սովորացնում, դու ասա մինա ինչ են քեզ տվել, դրա դիմաց ասա, մեծ բան ես նվեր ստանում, շնորհակալ եմ, ստից մի հատ կանֆետը, հա կանֆետ էր էլի, ինչ ասեմ շնորհակալություն, չէ, մտածողությունը. Մենք պետք է վարժացնենք մեզ ամեն լավ բանի համար, ճիշտ վերաբերմունք ունենանք, ճիշտ քայլ անենք, սիրելիներ. Եվ Աստված մեզ ինչ շնորներ ա տվել, տեսեք, մենք այդ քիչ շնորը, փոքր բանը պետք է օգտագործենք իր փառքի համար, փոքր բանից կարդացինք, չէ, տնտեսի առակի մեջ, ասում ապրես, բարի ու հավատարիմ ծառը, այս քչի մեջ, որ դու հավատարիմ ես եղել, շատը քեզ կտրվի. Մենք այսօր դժգոհում ենք, այս չունենք, այն չունենք, այն չունենք, մեր քույրերից մեկը մի օր լավ ասեց, բաժակով ջուրը դրված է, մենք չենք նայում, որ այս ջուրը այսքանը իմն է, մենք ասում ենք, այսքան տեղնը ջուր չկա, հլնայի, ինչի այսքանը կիսատ, այ մարդ, այսքանը կա, գոհացի ունեցածի համար, մենք այն չեղացն ենք մի անգամից նայում, եւ սատանան էլ գիտեք, մեզ այսպես է խաբում, Աստված ամեն ինչ տալիս է, մենք փոխանակ այդ ինչ ունենք դրանով գոհանանք, բավարարվենք, օրտնվենք, տիրոջը փարթնանք, չէ, էլի, էլի, ու այսպես հագեցում չի լինում. Մարդիկ սովորում են անհապ կյանքով ապրել, եւ ամեն օրվա մեր աղոթքն էլ, ընթերցանությունն էլ, այսօր մենք շատ ենք անհանգստանում, ասում ենք, մեր այս վերջի քրիստոնյաները, այս վերջի ժամանակների մեջ դադարել են եւ աղոթելուց, եւ Սուրբ Գիրք կարդալուց. Պարզ աղոթք եւ պարզ ընթերցանություն չունեն այս մարդիկ. Մենք գիշեր ցերեկ աշխատում ենք, ուր ասես վազում ենք, բայց Աստծուն տրամադրելու փոքր ժամանակը չունենք. Հարատև աղոթք, հարատև ընթերցանություն, կարդացի Սուրբ Գիրքը, որտեղ վերջացրեցի, հաջորդ օրը պարտաճանաչ սկսեմ այդտեղից նորից կարդալ, հարատև կարդալ. Մենք մի օր չենք կարդում, կամ երեք օր կարդում ենք, վեց օր չենք կարդում, մի օր կարդում ենք, երկու օր չենք կարդում, այս նույնն էլ աղոթքին է վերաբերում, ու մենք սկսում ենք տկարանալ, ընկնել, լավ չի սա, Աստված ուզում է քիչը, փոքրը, երեք սերտողություն էր, հետաքրքիր հայրերից մի նախադասություն ընթերցեց, որ եկեղեցու հայրերը խորհուրդ են տալիս, չես կարողանում աղոթել, քեզ ստիպի աղոթելու, քիչ, բայց ստիպի, քեզ բռնադատի, զորի, որ աղոթես, չես կարողանում կարդալ, ստիպի քեզ կարդալ, մեկ, երկու, երեք քեզ կստիպես, մեկը կտեսնես, կստացվի քիչ-քիչ, բայց անպայման մեզ պահենք այդ ճշման տակ, Պողոս առաքյալը ինչ է ասում, ասում է, իմ անձը ամեն օր ես ճնշում եմ, որ չլինի, թե ուրիշներին սովորեցնելուց ես խոտելի լինեմ, ուրեմն կարևոր է այս անձը ճնշելը, սպորտսմենները մի քիչ տարբերվում են այլ մարդկանցից, որովհետև ամեն օր իրանք գործ ունեն, իրանց մարմնի հետ են աշխատում, գիտնականները աշխատում են իրանց մտածողության հետ, հա, կարևոր է, բայց ամեն օր սիստեմատիկ աշխատանքն է արդյունք տալիս, կաթիլ, կաթիլ, կաթած ջուրը, քարը կարածակի, հսկա քարերը, կաթիլ է, որ նայենք այդ պահին, ասենք, ինչը, բայց դա կարա մեծ օգուտ բերի, սիրելիներ. Երկրորդ բանը, այս քիչ բաները մեր մեջ կիրառել անելը, սա ընտանիքն է, որ ընտանիքի մեջ մենք պետք է կիրառենք, օրինակ, այսօր շատ ծնողներ աշխատում են, մեր գործը շատ է երեխաների հետ, տեսնում ենք շատ ծնողներ ժամանակ չունեն իրանց երեխեքի հետ, բայց մենք մեկ բան ենք ասում,
Եվ որ դու քո երեխու հետ ունես 15 րոպե, կես ժամ ժամանակ անցկացնելու, արդյունավետ ժամանակ անցկացրա, ոչ թե ուղակի։ Սոր ծնողներ կան, հեռախոսը տալիս են երեխուն, գնա դու ընդեղ, ես ընդեղ, ընդեղ, թվում ա նույն տան մեջ ենք ապրում, բայց իրար հետ հեչ հաղորդակցություն կապ չունենք։ Կես ժամ երեխուդ հետ աշխատի, զրուցի, խոսա, շփվի, բայց արդյունավետ ժամանակ անցկացրա։ Քիչ ժամանակ ունենք, բայց քիչ ժամանակը լավ անցկացնենք։ Սա շատ կարևոր է, եւ Աբราհամը ինչի ասել, Աստված ասեց, դու Աբราհամ ես լինելու։ Ասեց, որովհետեւ գիտեմ, դու քո սերնդին փոքր տարիքից սովորեցնելու ես Աստծո ճանապարհը։ Երեխա ժամանակվանից շատ կարևոր է Աստծո խոսքը իմանալ, որովհետեւ այն երեխեքը, ում ծնողները իրանց Աստծո խոսքը են սովորացնում փոքր տարիքից, իրանք իմաստուն մարդիկ կմեծանան։ Իրանք իրանց կյանքի մեջ կիմանան լավն ու վատը, չարն ու բարին, եւ չեն սայթակի։ Չսայթակելու հավանականությունը շատ կլինի, քան սայթակելու։ Սա Աստծո խոսքն է ասում, եւ այդ քիչ ձևով անելով մենք կօրտնվենք սիրելիներ։ Այսօր շատ երիտասարդներ կան, ընտանիքում չեն աշխատում, երբ որ խոսում ենք այս երիտասարդներին, ասում են, դե քիչ փող եմ ստանում։ Օհո։ Աստծո խոսքը ինչ է ասում, քիչ բանի մեջ հավատարիմը շատի մեջ էլ հավատարիմ կլինի։ Եթե ես այսօր քիչ գումարով չեմ համաձայնվում աշխատեմ, շատը ո՞նց եմ ուզում։ Դրա համար այսօր շատ երիտասարդներ պարապ են, անգործ են, մի քիչ էլ կարող է շատերը ջղայնանան, այ մարդ, էս հնդիկները եկան, մեր գործը վերցրին։ Հնդիկները չեկան, չվերցրին, որովհետև ճշմարտության խոսքն ենք մենք անտեսում։ Ես էլ, երբ որ սկսել եմ աշխատել, իմ եկամուտը եղել է 3000 դրամ ամիսը։ Բայց մի տեղից պետք է սկսել, մի տեղից պետք է անել, քիչը, քիչը, ու Աստված կտեսնի այդ բանը, կորտնի քեզ, կավելացնի այս բանը։ Ցանկացած արհեստ, ցանկացած բան քչից է սկսում, ցանկացած մասնագիտություն քչից է սկսում, բայց այդ քչի մեջ ինձանից պահանջվում է հավատարմություն եւ հարատեվություն։ Տեր ասում է, ապրես բարի ու հավատարիմ ծառը։ Հավատարիմ ինչի՞, սկզբունքը պահելը, միշտ կիրառելը այդի։ Չի ասի, այ մարդ, դե չի ստացում, գործս թողնեմ, չէ։ Ուրեմն շատ կարևոր է այս բանին նայելը։ 50 անց մի մարդ կա աշխարում, հայր Ռոբերտ Ֆրենդեին։ Ուրեմն այս մարդը 50 անց մարդ է լինում եւ ապրում է մի հատ փոքր սենյակի մեջ։ Եվ օրերից մի օր սրատունը թակում են, աղբանոցից բանը հավաքել, գործից հեռացրել են, դարրել է անգործ մեկը։ Եվ ասում է, մի օր տեսնեմ, դուրս թակեցին առավոտ շուտ, եւ ասեցին, թույլ կտաս, բնակարան ունես գիշերելու համար։ Ու այս մարդը մտածել է, եթե սկսեցին իմ մոտ գալ բնակարանի համար, կարող է էլի գան։ Գնում է իր սենյակի կողքի խորդանոցը, մաքրում է, ինքը սկսում է անտեղ քնել, ու սենյակը սկսում է վարձով տալ ամեն գիշեր։ Եվ այս մարդը դառնում է 50-ից մարդ, նոր բան եմ ասում, այս մարդը դառնում է Hyatt Hotels հյուրանոցային համալիրների, ուրեմն ցանցի ղեկավարը։ Իր անունով է կոչվում աշխարհահռչակ 5 աստղանի ամենաբարձրակարգ հյուրանոցները։ Ոնց, մի հատ փոքր քայլից, չասես փողս քիչ է, մի գիշերվա համար այսքան, բայց ինքը սկսեց քչից, իր անձնական տեղը տվեց վարձով, ինքը գնաց կիսաքուն, կիսաձևի անցկացրեց, բայց ինչ արեց, ինքը շահեց, դարձավ աշխարհով մեծ մեկը։ Որտեղից սկսեց? Փոքր մի տեղից։ Ուրեմն քիչ բանը, սրտանց արված բանը, բայց քիչ բանը մեծ օրհնություն կարա մեր կյանքի մեջ լինի։ Եղբարակցությունը միշտ այս օրենքը դրել է բոլորիս մեջ։ Ես ինչ եկել եմ եղբարակցություն, Համլետ եղբոր Բերանի շատ եմ լսել, քիչ, բայց սիրով արված գործը Աստված կորտնի։ Սա կարևոր է։ Ուրեմն, որ փոքր էինք, մաման ասում էր, գնացեք տները մաքրեք, երբ որ տները մաքրում ենք, վերջում սկսում էր այնպես մի հատ իրավիճակ, որ ալարում ենք այդ վերջի այդ բանն էլ մաքրենք, սավոկը պետքա բերենք, տանենք, խալին բարձրացնում է, ավլում է այդ վերջի մի կտոր բաններ, խալու տակ, մեզնից գո, ասում ենք, ահա տները մաքրեցին կարակ։ Այս մտածողությունն էր մեր մեջ, որ մեզ սխալ ընթացք տարավ, ու ես գիտեի, թե ինչ գործ էլ որ անեմ, ուրեմն հետո թող քուրս մաքրի, կինս մաքրի, մաման մաքրի, բայց երբ որ եկա եղբարակցություն, ես զարմացա,
Միորը տենց է ուզում անե, ասեցին տղա ջան, բայց գործը որ անել ես, դու պետքա վերջացնես, գործ անել նշանակում այդ քո գործն է, ամբողջությամ մաքրի, նոր դուրս արի։ Ու այս մտածողությունս փոխվեց, ես տեսա, օհո։ Ուրեմն մեր համար կարևոր է, որ մենք սովորենք, ուրեմն մեր մտածողությունը փոխել ամենափոքր բաների մեջ, ինչը կծառայի դեպի լավին, դեպի դրականին։ Շատերը այսօր աշխատում են, եւ աշխատանքի վայրում ոնց են պահում իրանց, տնորեն եկավ, սկսում եմ ինձ լուրջ պահել, սկսում եմ աշխատել, ցույց տալ, որ ես աշխատում եմ, տնորենը գնաց, սկսվեց, ազատ եմ, սխալ մտածողություն ասա, տնորենը կգա, չի գա, եթե սա իմ պարտականությունն է, ես սիրով անեմ, ճիշտ անեմ ու ճիշտ վարվեմ, սա է սխալը։ Տեսեք այսօր մեր երկրի ղեկավարը ֆինանսավորել է մեր պետության մեջ, դպրոցներ է սարքվում, շատ լավ բաներ, Աստված թող օրհնի մեր պետությանը, բայց մարդը ղեկավար, մարդ գնացել է ստուգում, կախիչներն է ստուգում, տեսնել ինչ են արել, սա ինչ է, սա սխալ մտածողություն, խապկանք, փողը տվել են, դե ով է գալու ստուգի, ու մենք ինչ ենք, տարիներ այս սխալ մտածելակերպով ապրում ենք, վերջի պահերը լղոզում ենք։ Մի հատ շատ խելացի մարդ հայերին լավ բան է ասում, առհասարակ ասում է, ցանկացած գործ ճիշտ է սկսել հայերի նման, բայց ավարտել գերմանացու նման։ Եթե ուշադիրեք, մեր ազգի մի հատ վատ նկարագիր կա, մենք ոգևորվենք, գործը կանենք, կեսից գլխարադը կսկսվի, բիզնես ենք դնում ամենավորակյալ լավը, մեկ է սկսում ենք սննդի որակը գցել, չգիտեմ ինչի, ես ինչի, ինչի, սա սխալ մտածողություն է։ Մենք ըտենց ենք ապրում եւ նախընտրում ենք գերմանական այն մեքենան, սա արտասահմանյանը, է մենք էլ եկեք դառնանք արտասահմանյան, չենք դառնա, քանի դեռ մեր մտածողությունը չփոխվի, որովհետեւ մենք քիչ բաների մեջ ուշադիր չենք, մենք գլխառատ ենք անում, մենք լղոզում ենք, եւ մեր հոգեվոր կյանքի մեջ էլ ենք սենց ապրում, բնավորության գիծ է դառնում։ Երբ որ մի երեխա մտնում է իր սենյակ կամ իր անցնում, տեսնում է թափրտված ամեն ինչը, ու ինքը ուզում է այդտեղ դաս անի սովորի, այդ տեսարանը իր վրա շատ ազդելու, ինքը կյանքում դառնալու է թափթփված մեկը։ Ես օրինակ չեմ կարողանում, որ իմ կողքերը թափած ալինում, ես այդտեղ կենտրոնանամ, աշխատեմ, սովորեմ, մարդ կա իրան հաճելի է, արեստավորներ կա, այցելում ես այդ արեստավորներին, կոկիկ, սիրուն, գործիքները, արեստավորել կա, փնթի, կեղտոտ, թափած, ամեն ինչ, ասում ես, ես ասենց կեղտոտ նստելու է մեքենան յուղոտի, ահա, տեսեք տարբեր մտածողության ձևեր, բայց սա պետք է մեզ, որ մենք հասկանանք, մենք փոխվենք սիրելիներ, եւ ինչքան ամոթ է երկրի ղեկավարը գալիս է հասարակ բան աստուգում, ինչու, որովհետեւ մենք մտածում ենք, դե ով պետք է գա նայի, որ դե ով պետք է էսի ստուգի, որ ոչ մեկ էլ չգա, մենք Աստծո առաջ պիտի ապրենք, Աստծո առաջ պետք է աշխատենք, Աստծո առաջ պետք է մեր քայլերը դնենք, մարդ էլ չտեսնի, չգնահատի, իշենք, որ Տերն է մեզ գնահատում, սա շատ էական կարևոր հարց է։ Եվ վերջի ոլորտը, որ ուզում եմ նայել, միասին նայենք Տերը, սա եկեղեցու մեջ եւ առհասարակ եղբարակության մեջ մեր ընթացքն է, քիչ բաների մեջ ուշադրություն դարձնելը։ Ուրեմն երկու երեխա են լինում, քուր ախպեր, խաղում են հսկա մեջ ջրամբարի մոտ, եւ այս քուրը տեսնում է, որ ջրամբարից պուճուր ծակա դուրս է, ծակա բացվել եւ ջուր է հոսում, հասկանում է, որ այս փոքր անցքը վաղը մի քանի ժամից կարա վնաս լինի, ամբողջ ջուրը ջրամբարը կփլվի, գյուղը սենց կսրբի, կտանի, եւ մատը մցնում է այդ անցքի մեջ ու քրոջը ասում է, եղբորը ասում է, վազի գնա գյուղ, բոլորին ասա, սենց խնդիրը։ Եվ այդ երեխուն այդպես հերոսի կոչում էին տվել, որ քաղաքը փրկել էր եւ այլն, նայեք, պուճուր անցք, բայց այդ անցքից, այդ անցքը գնալով, մաշվելով, մեծանալու էր եւ փլցներ այդ ջրամբարը։ Մի գյուղում էլ աղբյուր ա լինում, այդպես մարդիկ անընդհատ այդ աղբյուրից են օգտվում, միակ ջրի տեղը դա է, եւ մի օր այդ ջուրը կտրվում է, գալիս են, մարդ են կանչում, արեստավոր, քանդում, տեսնում են ինչ, խողովակի մեջ հսկա մի հատ գորտ, դոդոշ գորտ, ասում են, լավ, այ մարդ, այս ջրի մեջ դրված էր ցանց հատուկ, որ աղբը, կեղտը, ոչ մի բան չգա, պահի, ես ոնց այս գորտը սենց հայտնվել էստեղ, գորտը այդտեղ հայտնվել էր շերեփուկ ժամանակ, երբ որ ուճուրը եղել անցքից անցել, մնացել այդտեղ, մեծացել է,
Հիմա այս օրինակները ինչու են պատմում, որպես քրիստոնյաներ կարևոր է մեր համար փոքր մեղքեր, փոքր մեղք, մեծ մեղք չկա Աստծո առաջ, մեղքը մեղք է, բայց մենք ենք, չէ՞, անվանարկում, այսի փոքր մեղքեր, լավ, այսի մեծ մեղքեր, այսի պետքա չանեի, փոքր մեղքերի վրա ուշադրություն դարձնենք, փոքր սխալների վրա, Տիրոջ խոսքը ինչ է ասում, մանր աղվեսներն են փչացնում այգին, մանր աղվեսներին բռնենք, այդ մանր աղվեսին թողեցինք, վաղը ինչ անելու, մեծանալու ավելի մեծ վնասներ տա, Եվ շատ քրիստոնյաներ փոքր մեղքերի վրա ուշադրություն չեն դարձնում։ Ինչ ա եղել։ Քուր եղբայր ենք եկանք, մի հատ չենք ասում, «Բարև, եղբայր ջան, բարև քուր ջան»։ Վատ ա էս ինչ վերաբերմունքը։ Կամ մեզ նոր ասեցի, մեկը մի բան ա տալիս, չենք ժորթի լեզվով ասած ղմշում, ասենք շնորհակալություն։ Ամոթ ա։ Մեր վերաբերմունքը ցանկացած բանի մեջ, փոքր բանի մեջ, շարժու ձևը, դիրքը, վարքը, Փոքր բաներին ուշադրություն դարձնենք, մարդիկ այդ փոքր բաներից են նեղանում գնում։ Քուր ջան, ուր ես չկաս, ասում այն օրը եկա, այսինչ եղբայրը կողքովս անցավ, չբարևեց, խռով է չի գալի մարդը, հա լավ, մարդը կարողա չի նկատել, դու ասեիր, բարև եղբայր, տեսեք, փոքրիկ վերաբերմունք է, բայց մարդը կարա ինչ անի, այդ փոքր աննկատ բանը, պահի իրա մեջ, մեծացնի, չէ, մենք էլ այդ խասյաթը ունենք, չէ, մեծացնի, խռովի, ասի էլ չեմ գալիս, ուրեմն, սա լավ բան չի, սիրելի քույրեր, եղբայրներ, մեր վարդահեղբայրը, օրինակ, այս խարոզները նկարում ա, չէ, եղբարակցության մեջ մենք, Ասում ենք, տարբեր տեսակի ծառայություններ կա, մարդիկ, երբ որ սիրտ ունեն Աստծուն ծառայելու, սա ներսից ա լինում, որ մարդ ուզենա մի բան անի Աստծո փառքի համար, հիմա Տերը օրհնի մեր վարդահեղբորը, շատ մարդիկ այս քարոզները ինչ են անում, իրանց տներում նստած հետո լսում են, փոքր ծառայություն ա, չէ, տեսեք, տարիներով անում ենք, փոքր բան, մի օր երիտասարդները եկան, մեկը մոտեցավ, ասեց, Լևոն եղբայր, Ես էլ եմ ուզում եղբարակցության մեջ մի հատ գործ անեմ, մի բան ասեք անեմ, ասեցի շատ լավ, կլինի ամեն քարոզին դու գաս, այս բաժակը տանես լվանաշ, ջուր լցնես, 15 րոպե շուտ գաս աղոթքի ու դնես ստեղ, սա թող լինի քո ծառայությունը, հա ասեց ոնց չէ, այդ ինչ ա, ուրիշ բան չկա, չէ ասեցինք մենակ ես մի բանը, մի ամիս հետո այդ մարդը չէ կավել, մենք հարատև չենք, մեզ թվում այ մեծ բան որ ասեն, այդի անեմ, այ դա լավ ա, Ոչ սիրելիներ, Աստծո խոսքը չի սխալվում, ասում է, եթե դու քիչ բանի մեջ հավատարիմ չես, շատը քեզ ով կտա, սա լավ նշան է, Հիսուս ասում է, ծառին պտուղից ճանաչեք, քիչ բանի մեջ, ով որ հավատարիմ ա լինում, սա լավ պտուղ է, կարանանք այդ բանը տեսնենք, ուրեմն մեր հոգևոր կյանքի մեջ շատ բաներ կան, որ մենք պետքա փոխենք, Տիրոջ խոսքը ասում է, Մարմնի մարզանքը քիչ բանի է օգտակար, նայեք, ֆիզկուլտուրան, հա, տարիքոտ քույրեր եղբայրների համար եմ ասում, սովետի ժամանակ և մինչև հիմա Չինաստանում, խեղճ մարդկանց չեն թողում քնեն, առավոտ ժամը 7-ին մեծ դինամիկներով մեքենաները, շենքի բակով ման են գալիս, արթնացեք, հելեք, մարզվեք, ու ահել, ջահել, բոլորին մարզում են սենց, սովետի ժամանակ սենց բան կար, հիմա Աստծո խոսքը ասում է, Մարմնի մարզանքը քիչ բանի է օգտակար։ Ինչի մենք այս քիչ բանը չենք վերցնում։ Սիրելի քույրեր, եղբայրներ, հիմա ես ձեզ ասում եմ որպես ձեր երիտասարդ եղբայրը և քիչ թե շատ սպորտով զբաղվող եղբայր։ Մենք ասում ենք, չէ, Լևոն եղբայր, այնքան դարդ ու ցավ ունեմ, ինչ պարապեմ։ Կարևոր է մարզվելը։ Մի հատ հելի կոնքերը չարժի, մի հատ ձեռքերը ձգի վերև։ Մեր ֆիզիկական մարմինն էլ կարիք ունի, գիտեք, շարժվելու։ Առաջ մարդիկ այսքան հիվանդ չէին, գիտեք ինչու, որովհետև ապրում էին գյուղերում, գյուղում ֆիզիկական աշխատանք էին անում, մաքրում էին, շարժվում էին այդ մարդիկ, ինչ էլ կերել են, շարժվել, մարսել են, եղել են առողջ, այսօր ինչ ենք անում, նստած տեղից բութ մատնա աշխատում հեռուստացույցի համար ամեն ինչը, մի քայլ դնում եմ, հասնում եմ սառնանին, ինչ պետք է կերա և պարկեցի, այս մեխանիզմը անընդհատ սկսում ենք տրզել, Մեր մարմինը չի կրտնում, չի տանջվում և հիվանդությունների ակունք ենք դառնում։ Ամոթ չի սիրելիներ։ Մեր քույրերից, եղբայրներից տեսել եմ, երեկոյան հելնում են, սկսում են արագ քայլել, վազել, մարզվել, շատ լավ է, ուրախալի է, հեչ ամոթ չի։ Մենք չասենք քրիստոնյա եմ աման,
չի կարելի, Սուրբ գրքի խոսք եմ ձեզ ասում, Աստվածաշնչում գրված է, մարմնի մարզանքը քիչ բանի է օգտակար, այդ քիչ օգտակար բանը ինչի չենք վերցնում, թե հիվանդանանք, դեղերը լցնենք մեր մեջ, նոր ասենք աման հիվանդ եմ, Աստված այս մարմինը տվել է, որ իրան ծառայեցնենք, դե եկեք առողջ պահենք այս մարմինը, որ իրան ծառայենք, չէ՞ մենք փչացնենք, ասում է դուք Սուրբ Հոգու տաճար եք, չգիտեք, որ Աստծո հոգին ձեր մեջ է բնակվում, այս տաճարները Աստված գնել է, իմը չի այս մարմինը, ոնց ուզեմ չվարվեմ այս մարմնի հետ, տեսեք քիչ բան է, բայց օգտակար բան կա, վերցնենք, ուրեմն հուսամ, որ այսօրվա քարոզից հետո շատերդ սպորտով կզբաղվեք, ինչ որ մի ձևի, չգիտեմ, այսօր լավ է, մեր շենքի բակերում հեծանիվներ կան, տուրնիկներ կան, չգիտեմ, տարբեր գործիքներ կան մարզվելու, շատ օգտակար է, այսի, մեր տարեց եղբայրներից մեկն էր, այտենց մարզանքները անում, ուրախանում եմ, մեկ-մեկ պատմում է, շատ լավ է, այո, ինչի մեր երեխեն այսօր հիվանդ մամա պապա ունենա, որ երեխեն վազի, հայրն էլ չկարանա, հետևից վազի, մի գնդակ խաղա, ինչի մեր թորները հիվան տատի ու պապի ունենան, վայ քորանամ ես բալա ջան, հերու գնա մորդ հետ խաղա, չէ, թորը տուզում է քո հետ խաղա, վազի հետը, քայլի հետը, շպվի հետը, ես է կյանքը, Քրիստոս ասում է ես եմ կյանքը, հենց այս բաները անելով մենք կյանքի մեջ ենք սիրելիներ, մենք ձեռներն էր ծալում, նստում ենք հլտենամ այդ կյանքը ոնց է հայտնվում, այդ կյանքը Աստված տվել է, ապրենք, սիրենք ամեն մի պահը, ամեն մի վայրկյանը, բարեկամի հետ, հարազատի հետ, երեխու հետ, այդ հաղորդակցությունը, քույր եղբայրներիս հետ, ես է կյանքը, այո, բոլորս էլ նեղ օրեր ենք ունենում, դժբախտ օրեր, վատ օրեր, բայց Քրիստոսն է կյանքը, խավարի մեջ լույս ծագեցնողը Տերն է, և միայն ինքն է մխիթարիչը, որ իրան կարան գնանք, իրա փեշերը ամուր բռնենք, և իրանով մեր կյանքը շարունակենք սիրելիներ, ուրեմն Տերը թող օրհնի ամենքիս, զորացնի մեզ, որ մեր կյանքի մեջ հիշենք, որ փոքր բաներ կան, քիչ բաներ կան, որ մենք ուշադրություն դարձնենք, ծառը երբ որ մատղաշ է լինում, շատ հեշտ է իրան ուղել, որ այդ ծառը ուղիղ աճի, բայց երբ որ ծառը հաստանա, մեծանա, թեքվի, դժվար է ճկելը, ճկելուց կարան կոտրենք, մեր կյանքն էլ այսպես, դրա համար ենք ասում, երեխեքը հետաքրքիր մարդիկ են, փոքր տարիքից լավ բաները, քիչ բաները երեխեքի մեջ դնենք, վարժացնենք, հա, որ վաղը մեծանան, լավ պաշար ունենան, մենք փոքր տարիքից սխալը ներդնենք, վատ բաները ներմուծենք այս երեխեքի մեջ, հետո այդ վատ բնավորության գծերը դժվար է դուրս գալու այս երեխեքի մեջից, սա է, ուրեմն մենք ամեն մեկս հետևենք մեր կենցաղին, վերջի բանն էլ, փողոցներում երբեմն տեղեր կա նայում ենք աղբա, չէ հավաքված, այդ աղբը այդտեղ չհայտնվեց, ամեն մեկը մտածեց, այս մի չոփը գցեմ անցնեմ, դե ինչ պտի երևա, որ էն մեկի իրա հերթին, էն մեկի իրո, այսպես աղբա դառնում, բայց եթե ամեն մեկս մտածենք մի բանը ես վերցնեմ, իմ պետության մեջ լավ բաներ է կատարվում, ես ինչ կարամ իմ կողմից մի հատ չոփ ավելացնեմ, իմ բակը բարեկարգեմ, չթողնեմ, որ երեխեքը կեղտոտեն, ես էլ հետևողական լինեմ, հա, տեսեք մեր երկիրը, մեր ընտանիքները, մեր տուն ու տեղ ինչքան կշենանը, փոքր բաներից է սկսում, բայց այդ փոքր բանը պետք է մեր սրտի, մեր մտածողության մեջ Աստծո խոսքով ճիշտ ձևավորվի, որ մենք մարդուն ասենք, թե ինչու եմ ես այդպես, որովհետև տիրոջ խոսքն ասա ասում, և որպես վերջաբան մի պատմություն էլ պատմեմ ու վերջացնենք սիրելիներ, Եգիպտոսում մի քաղաք կա կոչվում է աղբի քաղաք, ոչ թե աղբանոց է այդ քաղաք, այլ այդ քաղաքը քրիստոնյաներն են ապրում, ամբողջ Եգիպտոսի աղբը հավաքում, բերում են իրանց մոտ, մշակում են, և Եգիպտոսի ամենամեծահարուստ մեկի կինը ոսկեղեն այսպես տոպրակի մեջ փաթաթած, գցում են աղբը ու կորում գնում է, և մի օր այդպես, երբ որ այդ մարդիկ բացում են, տեսնում են այդ ոսկիները, փորձում են գտնեն տիրոջը, գնում են, բացում են դուռը, տալիս են, և այս մարդիկ կապշում են, ասում են, դուք ես ոնց է այս ոսկիները գտել եք, կարայիք, հարստանայիք, ես ոնց եք բերում հետտակ, ասել է, որ ես քրիստոնյա եմ, ինչքան մեծ վկայությունը, փոքր բան նայի, հիմա ագահությունը այդ մարդու մեջ իրան ուտեր, փողի վրա, տեսեք, մենք շատ անգամ ինչ ենք փողին տրվում, որովհետև կարիքն է մեզ ստիպում մեկ, տեսեք, ով է ամենաուժեղ մարդը, ով որ կարիքի մեջ է, բայց այդ գիծը չի անցնում,
Ինչքան է ես կարիքի մեջ եմ, չեմ գնա այդ ագահության։ Ինչքան էլ ես կարիքի մեջ եմ, չեմ գնա գողության, որ իմ տիրոջ անունը չպախարակվի։ Երբ որ այս հավատարմությունը դրսևորենք, մեր կյանքը կորտնվի սիրելիներ։ Չգիտեմ ոնց, բայց Աստված կորտնի մեզ։ Հարյուրապատիկը կտա մեզ, եթե մենք հավատարիմ լինենք, ասեմ, Տեր, ես չեմ անում այս բանը, որովհետև դու ես ասել, ես ուզում եմ քո խոսքը իմ կյանքում պահեմ։ Ու այդպես էլ կլինի սիրելիներ։ Տերը կորտնի մեզ։ Ուրեմն Աստված զորացնի ամենքիս իր անվան ու փառքի համար, սիրելի քույրեր, եղբայրներ, թող Տերը օրհնի, որ մենք մեր կյանքում լինենք հավատարիմ մարդիկ, այն մարդիկ, որոնք տիրոջ խոսքն են պահում, որ տիրոջ կողմից լսենք հետևյալը. Տերը ասաց, կեցես բարի և հավատարիմ ծառա, քանի որ այդ քչի մեջ հավատարիմ եղար, քեզ շատի վրա կնշանակեմ, արի ուրախացի կո տիրոջ հետ. Amen.